Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, ենթադրվում է, որ առաջարկվող փոփոխությունը սահմանադրական 11-րդ հոդվածում ենթադրում է սահմանադրական կարգավորումը ավելի նեղ բնույթից տանել ավելի լայն կարգավորման բնույթ, այսինքն ազատականացնել շուկայական տնտեսությունը սահմանադրական կարգավորումների մակարդակով։ Այ կուզենայի հարցնել, ունենք պրակտիկայի ուսումնասիրություն, որ այս կարգավորումը սահմանադրական սոցիալական շուկայական տնտեսության իրավական որոշ խոչընդոտներ է ստեղծել շուկայական տնտեսության զարգացման, ազատականացման կամ ենթադրենք շուկայական բազմավարություն ապահովելու, չէ՞, աշխարհը գնում է շուկայական ազատականացում, ինչը ենթադրում է բազմավարություն, այսինքն տարբեր շերտերի ներգրավվածությունը շուկայական տնտեսության զարգացման, ազգային արտոնաբերության զարգացման, որոնք ըստ էության որոշակի իմաստով պետք է սահմանադրական կարգավորումներ ստանան։ Ես հետաքրքրվում եմ, ունեք ուսումնասիրություններ, որ ենթադրենք փոփոխվող նորմը իրավական խոչընդոտներ է առաջացրել։ Իհարկե առաջարկվող այս մոդելին ես կողմ եմ ձեր առաջարկվող, այս հարցերը ինձ հետաքրքրում են։ Շնորհակալություն։ Հարցական հարցի համար, պարոն Մելքոնյան, իրականում անկեղծ ես եթե ասեմ, իմ տպավորությունը հետևյալն է. նախ 2015-ի փոփոխությունից հետո է սա մտել, այսինքն երկար ժամանակ չի գործել, բայց իմ տպավորությունը հետևյալն է, որ մենք այստեղ ֆիքսած ունեցել ենք սոցիալական շուկայական տնտեսություն, սակայն հետագայում քաղաքականությունը իրականացնելիս մենք այնքան էլ հաշվի չենք առել սա, դրա համար խզում է առաջացել իմ կարծիքով սահմանադրական կարգի հիմունքներում նշված նորմի եւ հետագա օրենսդրության եւ նույնիսկ հետագա սահմանադրական նորմերի միջեւ, այսինքն նույն սահմանությունը գրելից։ Պրակտիկայի ուսումնասիրություն, ես մի փոքր ուսումնասիրություն արեցի մեր դատական պրակտիկայի 1-2 տեղ սահմանադրական դատարանի որոշումներում հանդիպեցի այս հարցի քննարկումը, բայց ոչ թե քննարկվել էր այս հարցը, այլ կուտակային կենսաթոշակի հետ կապված որոշմամբ սահմանադրական դատարանը քննարկել էր Եվրոպական միության սոցիալական շուկայական տնտեսության հետ կապված հարաբերությունները եւ նշել էր, որ այդ պայմաններում տեղի է ունեցել համադրում սոցիալական շուկայական տնտեսության կոմպոնենտ հանդիսացող կենսաթոշակների եւ կուտակայինի։ Այլ կերպ ասած, ընդհանուր, եթե ամփոփեմ, պրակտիկան կարելի ասել չի կիրառում, դրա համար որպես այդպիսի խոչընդոտներ չկան, բայց կարծում եմ պետք է կիրառվեր։